Ես կիսով չափ բավարարվեցին։ Ես, նու, ոչ թե սպասելիքներ ունեի, այլ հնարավորություններ կար զբաղեցնել լավագույն 30-յակ, դա հիմա դե բարձր կլինի։ Զբաղեցրեցի 40-ից 50-րդ, 45-ից 50-րդ տեղը, կոնկրետ երևի 47-ը։ Դա վատ չի իմ համար, նորմալ է։ Վատ կլիներ, եթե 50-ից այն կողմ լինեի։ Դե զգացում էր ուղղակի սպասարկող պերսոնալի պակասություն։ 30 կիլոմետր շատ բարձր մրցատարածություն է, հարկավոր է սնվել մրցատարածության ընթացքում, հատուկ հեղուկներ ընդունել, եւ դրա համար պետք են հատուկ մարդիկ կանգնած հատուկ տեղերում։ Ցավոք սրտի կար պակասեցին նման հարցում, ինչպես նաև դահուկների պատրաստման մեջ նախքան մրցումը հարկավոր է մի հատ ստուգել, դահուկները ճիշտ քսուկներ դնել, դա պերսոնալ պակասության պատճառով էդ էլ ոչ ճիշտ ձևի ստացվեց։ Իսկ ճանապարհների մասին ինչ կասես, բարդ էր։ Իհարկե, սա օլիմպիական խաղերն են, օլիմպիական խաղերի մրցատարածությունները աշխարհի առաջնություններից ավելի բարդ են լինում։ Ամենավարդ մրցատարածություններն են օլիմպիական խաղերին հիմնականում լինում։ Նենց որ լրիվ ուժերով քշեցին։ Մեկնարկում հուզմունք կար։ Մեկնարկից առաջ, մեկնարկից հենց հետո, այդ ամբողջ հուզումը միանգամից կորում է։ Իսկ հիմա Իսկ հիմա այս պահին ինչ ես զգում, դա էլ եւ վերջ։ Մրսում եմ։ Հիմա մրսում եմ եւ շատ հոգնած եմ։ Գնամ քնեմ, պարգեմ, հանգստանամ։ Շնորհակալություն, շնորհավորում եմ քեզ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հաջողություն։ Հաջողություն։